Հրապարակ թերթին պատերազմի օրերին պատահած մի դեպք է հայտնի դարձել։ Այդ օրերին, երբ վարչապետը խուճապահար խնդրեց մեր հայրենակիցներին զրահաբաճկուն ու սաղավարտ վերցրած շտապել բանակին օգնության, նախկին ԽՍՀՄ հանրապետություններում աշխատող հայազգի գործարարները փորձել են Հայաստան ուղարկել մոտ 2000 սաղավարտ։ Գնել են բոլոր հնարավոր օրինական փաստաթղթերը պատրաստել, բեռնափոխադրման հետ կապած ծախսերը հոգացել։ Բեռի նկատմամբ ավելորդ հետաքրությունից խուսափելու նպատակով ձեռներեց հայերը սաղավարտները ձևակերպել են որպես շինարարության համար անհրաժեշտ պաշտպանիչ գլխարկներ։ Սակայն վերջին պահին այդ երկրի ազգային անվտանգության մոտ 2 տասնյակ աշխատակիցներ ներխուժել են մաքսային պահեստ, արգրավել բեռը և բերման ենթարկել այնտեղ գտնվող հայերին։ Գործարքին առնչված մեր հայրենակիցները զարտուղի ճանապարներով մի կերպ ճողոպրել են եղբայրական այդ երկրից, որպեսզի չհայտնվեն բանտում, գրում է թերթը։ Փաստ օրաթերթը գրում է. Նոյեմբերի 18-ից 20-ը Հայաստանում էին ԵԱՏՄ երկրների վարչապետները։ Ուշագրավ է, որ այդպես էլ հանդիպում տեղի ունեցավ Ռուսաստանի եւ Հայաստանի վարչապետների միջև։ Դա սակայն չի նշանակում, թե հանդիպում կազմակերպելու փորձերը հայկական կողմը չի արել։ Թերթի տեղեկություններով Նիկոլ Փաշինյանն ու իր աշխատակազմը ամեն ժամ գործադրել են ռուս գործընկերոջ հետ առանձնազրույց ունենալու համար, սակայն դա նրանց չի հաջողվել։ Քաղաքավարի մերժում են ստացել։ Նիկոլ Փաշինյանի հետ չհանդիպելն իր պատճառներն ունի։ Մասնավորապես ընդհանրապես օրեր առաջ նոյեմբերի 16-ին ազգային ժողովի իշխանական խմբակցությունը ակնհայտ հակառուսական հիստերիա էր բարձրացրել։ Խորհրդարանից դուրս իշխանական եւ մերձիշխանական գործիչներն ու միավորումները եւս հերթական անգամ ամեն ինչ փորձեցին գցել ռուսների գրպանը։ Ռուսաստանում վստահ է, որ այդ ամենը Նիկոլ Փաշինյանի ցուցումով է արվել եւ փաստացի ռուսական կողմը ցույց տվեց, որ չի ներում իշխանության այս գործելաոճը, գրում է թերթը։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. Ազգային ժողովի նախագահի համար ծառայողական նոր մեքենա ձեռք կբերվի։ Ալեն Սիմոնյանի սպասարկող Աժեմյան ավտոմեքենան կհանձնվի պետական գույքի կառավարման կոմիտեին։ Ազգային ժողովի նախագահի համար ձեռք են բերելու BMW 750 X-Drive LCI մակնիշի ավտոմեքենա, քանի որ ըստ հիմնավորման հինը պահել է ծախսատար է։ Մեքենան գնելու են պաշտոնական ներկայացուցիչի ավտոսրահից եւ այն համարվում է հրատապ գնում, իսկ միջոցներն էլ բյուջեի տնտեսումների հաշվին կապահովվի, գրում է թերթը։ Հրապարակ թերթը գրում է, թեև իշխանություններն ու պատկան գերատեսչությունները լռում են և չեն հաստատում հայ-ադրբեջանական սահմանի կուտակումների մասին տեղեկությունները, սակայն բանակում արդեն մի քանի օր է համար մեկ դրություն է հայտարարված։ Սյունիքից ու Գեղարքունիքից թերթին լուրեր են հասնում, որ զորամասեր են կանչել մարտական հերթապահության մեջ չգտնվող պայմանագրայիններին ևս, և ասել, որ մինչև նոյեմբերի 25-ից 26-ը ներառյալ պետք է մնան զորամասերում կամ անցնեն մարտական հերթապահություն, ինչին հնարավոր զարգացումներով պայմանավորված, գրում է թերթը։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. Հայաստանի քնչական մարմիններում նոր բունտ է հասունանում։ Այս անգամ սոցիալական։ Նորաստեղ ցակակոռուպցիոն կոմիտեն, որը ձևավորվեց հատուկ քնչական ծառայության հիմքով, ավելի ապահովված է։ Հակակոռուպցիոն կոմիտեի քննիչները ստանում են միջինը 1 միլիոն դրամ աշխատավարձ, միջդեռ քնչական կոմիտեի քննիչները ստանում են ամսական 300-ից 350 հազար դրամ միջին աշխատավարձ։ Պետիակամուտների կոմիտեի քնչական ծառայության քննիչները, ազգային անվտանգության ծառայության քննիչները նույնպես ստանում են 300-ից 350 հազար դրամ աշխատավարձ։ Քնչական մարմիներում աշխատող քննիչները արդարության հարց են բարձրացնում. Ինչու պետք է կոռուպցիոն հանցագործությունների դեմ պայքարն ավելի բարձր դասվի, ավելի կարևոր համարվի և գնահատվի պետության կողմից բարձր աշխատավարձերի տեսքով, իսկ օրինակ սպանության բացահայտումները համարվեն երկրորդական, գրում է թերթը։